Տեսեք, օրենքը վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքի մասին օրենքը նախատեսում է, որ վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներից կարող են օգտվել մինչեւ 53 տարեկան զույգերը։ Ձեր ասած զույգը այդ բուժ օգնությունից օգտվել էր մինչեւ օրենքի փոփոխության ընդունումը։ Գիտեք, եստեղ խորհրդատվության խնդիր չկա, մենք պարզապես հետևել ենք աշխարհի փորձին և բավականին բարձր շեմ ենք սահմանել 53 տարեկանը, ասեմ, որ մյուս երկրներում, եվրոպական երկրներում այդ շեմը նախատեսված է 45-48, ամենաբարձրը 55-ը միայն ԱՄՆ-ում է։ Ինչ ասեմ, նույնիսկ որդեգրման համար պայմանների մեջ նախատեսված է, որ որդեգրողի և որդեգրվողի միջև տարիքային տարբերությունը չպետք է գերազանցի 50 տարին։ Մենք սահմանել ենք 53 տարեկանը, այսինքն, ինչ ասեմ, 21 թվականի հունիսին, այո։ Տիկին Փաշան, 53 տարեկանը բոլոր սոցիալական խմբերին է վերաբերում, որոնք այս ծրագրի բաղադրիչ են, թե միայն զինվորներին։ 53 տարեկանը վերաբերվում է ընդհանրապես բոլորին, բայց բացի մեր զոհված հերոսների ծնողների, մյուս շահառուների մյուս խմբին կատմամբ գործում է 36 տարեկան սահմանափակումը, որը կատարվել է միայն այն պատճառով, որպեսզի բարձրանա ծրագրի արդյունավետությունը։ Շահառուների բոլոր խմբերի համար, մյուս բոլոր խմբերի համար սահմանված է 36 տարեկանը, այո, և դիմումը մուտքագրելու դեպքում իրենք կարող են հերթի մեջ մնալ մինչև 38 տարեկանը։ Միայն կանանց, սա վերաբերվում է միայն կանանց, այո։ Ինչը չի վերաբերում 44 օրյա պատերազմում զոհվածների ծնողներին, բայց 53 տարեկանը դա առհասարակ պետական պատվերի հետ որևիցե կապ չունի և սահմանված է բոլորի համար։ Եվ ներկայացնում է բտանգ կնոջ համար, եթե նա ինքն է պատրաստվում կրել հղիությունը, և նաև ձեր ասած որոշ, այսպես ասած, հոգեբանական, սոցիալ հոգեբանական պահեր կան, որը որ ամեն ինչը հաշվի է առնվել, երբ նախատեսվել է 53 տարեկան շեմի սահմանումը։